Արցախա-ադրբեջանական պատերազմի հենց առաջինորից Փանոս Թերլեմեզյանի անվան պետական գեղարվեստի քոլեջի սաներն անցան գործի իրենց ճակատում։ Սկսել մի նախաձեռնություն, որն արվեստի միջոցով կբարձրաձայնի խաղաղ երկնքի տակ ապրելու համար մեր պայքարի մասին։ Նախաձեռնությունը իրենցն է, անհավատալի լուսավոր ու պայծառ սերունդ, անհավատալի, ազատ որևէ բարդույթներից զերծ և իրենք տերն են իրենց հաղթանակների։ Քոլեջի տնօրենը, որ շուրջ 1 տասնամյակ անընդմեջ շփման մեջ է ուսումնարանի շրջանավարտ երիտասարդ նկարիչների հետ, շեշտում է, այս ոլորտի արվեստագետներն ընդգծված հայրենասիրական ոգի ունեն, որը մշտապես արտահայտվում է նրանց աշխատանքներում։ Նկարիչները ունեն շատ հստակ ազգային դիմագիծ, և անհնարին է, որ նրանք անտարբեր գտնվեն, չարձագանքեն։ Գրիգորը, որ թերլեմեզյանցի է և նախաձեռնության հեղինակը, ապրիլյան քառորյա պատերազմի մասնակից է, ասում է, շատ լավ գիտի, թե հիմա ինչ զգացողություններ ունի առաջնագծում կանգնած զինվորը։ Ուղղակի էս երևի վերջակետը պետք է դնի էս ամեն ինչի, որովհետև մեզանից եկող հաջորդ սերունդը պետք է խաղաղ պայմաններում ապրի, պետք է անկախ պայմաններում ապրի ու պետք է ազատ երկրում ապրի։ Ու հաղթում ենք պատերազմը, կասկած չկա ոչ մի խոսք, ոչ մի գրամ չենք կասկածում, որ հենց հիմա մենք հաղթում ենք։ Մենք ոչ միայն հաղթում ենք ճակատում, մենք հաղթում ենք բռնապետությանը։ Քոլեջի սաները համոզված են, այս ռազմաճակատում կարևոր են նաև վիզուալ պատկերները։ Երիտասարդ նկարիչներն իրենց աշխատանքներով աշխարհին կոչ են անում ճանաչել Արցախի անկախությունը, ինչպես նաև դիմում են Ադրբեջանում ապրող էթնիկ փոքրամասնություններին թույլ չտալ իրենց օգտագործել որպես գործիք այս պատերազմում։ Քանի որ պատերազմը ընդհանրում նաև մեդիա հարթակում, մենք փորձեցինք այս կերպ արտահայտել մեր խոսքը ֆոտոկոլաժների տեսքով։ Ինչպես տեսնում եք, այստեղ ներկայացված են արցախյան ազատամարտիս լուսանկարներ և ներկայում տիրող իրավիճակից վերցված լուսանկարներ։ Մենք փորձել ենք ասել, որ մեր ոգին նույնն է, մեր ուժը նույնն է և մենք հաղթելու ենք։ Կոմանդոսը խոստանում է Վազգեն Սարգսյանին կազմակերպել հարսանիքը լեռներում հաղթանակի դեպքում։ Հենց նույն ձևով էլ մենք ենք խոստանում մեր տղաներին, քանի որ բոլորը մեր հասակակից տղաներն են, կազմակերպել նրանց հարսանիքը, բայց այս անգամ դաշտերում։ Ես իմ աշխատանքով դիմում եմ հայկական Սփյուռքին։ Ես իմ աշխատանքի մեջ ցույց եմ տվել աշխարհի քարտեզը, թույլ արտահայտված, և նրա սրտում Հայաստանը և Արցախը միասին։ Սլակները, որոնք ուղված են դեպի Հայաստան և Արցախ, դա ցույց է տալիս մեր համախմբվածությունը, և հենց այդ համախմբվածությունն էլ ապացուցում է, որ մենք հաղթելու ենք։ Իմ աշխատանքի միջոցով ցանկացել եմ ներկայացնել մեր օրերում տիրող իրավիճակը։ Կենտրոնում տեսնում ենք Արցախի խորհրդանիշը։ Նրա թիկունքում է գտնվում մեր ամբողջ համայն Սփյուռքը, հայությունը, ովքեր ամեն վայրկյան մեր կողքին են և աջակցում են մեզ։ Ուշադիր նայելու դեպքում ներքևի հատվածում կնկատենք զինվորի ուրվանկար։ Նրա ձեռքում է գտնվում մեր այսօրվա լինել և չլինելու հարցը։ Նա իր ափի մեջ է պահում մեր դրոշը։ Դա մի բան կարող է նշանակել, հաղթելու ենք։ Առաջնագծում այս օրերին թշնամու դեմ թեժ մարտերին մասնակցում են նաև թերլեմեզյանցի 34 ուսանողներ։ Երեք նրանցից մեկի հետ խոսեցի, անհավատալի հուզված էր և ասաց, որ այս էներգետիկան իսկապես լրջագույն դեր է խաղում զինվորի համար, Աստված ձեզ բոլորիդ պահապան, հաղթելու ենք։ Մեր առաջնագծում կանգնած զինվորին ես մաղթում եմ, որ ողջ առողջ վերադառնան իրենց ընտանիքները և անպայման հաղթանակած։ ԱԿՄ-ից հիշում եմ Մկրտիչ Խրիմյանի խոսքերը, որ 142 տարի առաջ նա ասաց, որ այստեղ այս ապուրից բոլոր երկրների շերեփը երկաթից է, իսկ հայինը թղթից է։ Արդեն անցել է 1 տարից ավելի և հիմա վստահ կարող եմ ասել, որ մեր շերեփը ձեր երկաթից էլ ամուր է։ Զարուհի Ռշտունի, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ։